коректно. Очень чадёр там кам кстати. Դոկտոր չտվեցիք, որ ես մրցույթին մասնակցեմ. Իսկ ես, ես եմ պես կթրչեի, որ... Իհարկե կթրչեի, առայժմ դոն է հաղթում, նրա ցատկն ամենաերկարն է. Ու գեղեցիկը. Տրակ Կոերտն է. Ուր ես գնում տրակ, իսկ ցատկելը? Տրակին լավ ցատկելու համար լավ թափ հավաքել է պետք. Առաջարկում եմ հեռու գնալ անվտանգության համար. Հիմա մի բան կպատահի։ Սա ռեկորդ է։ Տրակ, հոչը վնասվեցիր։ Ամեն ինչ լավ է։ Ճանկումս մի անգամ եմ վնասվել, բաղուց, երբ փոքր էի։ Հրաշալի ցատկ էր տրակ, թռիչքի ժամանակ տերոդակտիլի է իր նման։ Հրաշալի մրցում ստացվեց։ Մենք կորած ենք, կորած, հիշիր, որտեղ կարող է իր կորցնել մեդալիոնը։ Ես չգիտեմ, առավոտյան տեղում էր։ Սա լուրջ գործ է, առանց ընկերների գլուխ չեն քանի, ձեր կանչիր Պետյային ու Կատյային։ Իսկ մենք շարունակենք որոնումները, տոր, Անկի, չենք քնում, դո, փնտրիր բացատին մյուս սայրում, Տրակ, դու վերևից ավելի լավ ես տեսնում, փնտրիր, մի կանգնիր։ Պետյա, Կատյա, սարսափելի է։ Արտակարգ պատահար, Տրակն իր մեդալիոնն է կորցրել, մենք կորած ենք։ Ինչ մեծ բան է, որ ես էլ անընդհատ իմ մազակալները, ժապավեններն ու զարքերն եմ կորցնում։ Իրոք որ, նրա համար նորը կսարքենք։ Ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ, շտապ իմ ետևից։ Մեր մեդալիոնները միայն դուր բացող բանալիներ չեն։ Նա, ով մեդալյոն չունի, չի կարող ներս մտնել։ Իսկ Տրակ իրենը կորցրել է, ամեն ինչ կորած է։ Ինչու չի կարող մտնել, չեմ հասկանում։ Տրակ, ցույց տուր։ Հոչ ենք կարող նրան գիշերով էստեղ մենակ թողնել։ Մենք փորձանքի մեջ ընկած ընկերներին չենք լքում, մարդիկ կարող են տեսնել նրան, սարսափելի է։ Ամեն խնդիր իր լուծումն ունի, ես ծրագիր ունեմ, դուք գնացեք տուն, իսկ Տրակին կքողարկենք, առավոտյան մի բան կմտածենք։ Ցավոտ է լինելու։ Քարեր են պետք, չորացած ճյուղեր, ցախ, այն ամեն ինչ կգտնեք անտառում, տուրբոզավրեր առաջ։ Վերևից հիմա տուն գնանք, վաղը մի բան կմտածենք, Տրակ, հանգիստ նստիր, արդեն առավոտ է, մի բան մտածեցիր? Ես չէ, իսկ դու? Ես էլ չեմ մտածել, բա ինչա, վայ, տատիկը ճիշտ է ասում, առավոտյան ուղեղը թարմ է։ Բայց որտեղից, որտեղից գտաք, մենք ամենտեղ փնտրել ենք։ Պարզվեց, որ Իպոլիտն է գտել, ու սապարկի մեջ դրած վերել է տուն։ Այ քեզ բան, իսկ Տրակն ուր է։
վերցրու ու էլ չկորցնես։ Շնորհակալ եմ ընկերներ, վաղուց այսքան լավ չէի քնել։ Սեղմիր գրանցել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ուր ենք գնում։ Հիմա կիմանաս։ Չէ, իրոք, ուր ես ինձ տանում, անտառի ես մասում ես դեռ չեմ եղել։ Նայիր։ Սա ինչ է։ Չգիտեմ, բայց հաստատ մի հետաքրքիր բան կլինի։ Այստեղը շատ պատահական եմ գտել, շատ։ Դես, ինչ բլրակ է, ինչ խողովակն է։ Կարելի է պահմտոցի խաղալ, ինչ-որ մեկին ասել ես քո գյուտի մասին։ Չէ, նախ ուզում էի քեզ հետ խորհրդակցել։ Ճիշտ ես արել, թող սա մեր հատուկ գաղտնավայրը լինի, երկուսով կգանք էստեղ խաղալու, ու ոչ ոք մեզ չի խանգարի։ Ես ձեզ չխանգարեցի։ Ձանձրալի է։ Ձանձրույթից մեռա։ Եկեք մի բան խաղանք։ Արդեն ամեն ինչ խաղացել ենք, ֆուտբոլ, թենիս, բադմինտոն, իսկ մյուսներն ուր են։ Եվ իրոք, ուր են։ Տրակն է, հիմա էկրանին ցույց կտամ։ Ես լավ եմ երևում, զեկուցում եմ անտառի հեռավոր մասից։ Այս երկուսը կաղարդական վայր են գտել և ուզում են գաղտնի պահել, որ ոչ ոք այդ մասին չի մանա։ Ոչինչ չհասկացա։ Տարօրինակ առարկաներ են, ինչի համար են։ Ձեր թռիչ դեպքի վայր ու մանրամասն զեկուցիր, թե ինչ է կատարվում։ Պարզ է։ Հիմա կստուգենք համացանցով։ Սա ակվապարկ է։ Ճիշտ է, այստեղ պետք է մեծ ջրավազան լիներ, իսկ խողովակները նրա համար են, որ միջով սա ես։ Ինչ հետաքրքիր է, ափսոս, որ այսքան ողբալի վիճակում է։ Իհարկե, ակվապարկը պատրաստ չէ, այն սկսել են կառուցել ու կիսատ են թողել, բայց մենք հո կարող ենք ավարտել։ Լուրջ ես ասում։ Իհարկե, խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա, ահա տեսեք, պետք է լողավազան փորել, ժանգոտ մասերը փոխարինել նորերով և ավելացնել այն, ինչ պակասում է։ Պետյա, դու ամենակարևորն ես մոռացել, ջուրը, որտեղից ջուր ճարենք։ Մինչև լիճ հասնող ջրանցք կկառուցենք, ահա տեսեք։ Մի լավ պետք է աշխատենք։ Ու մեր սեփական ակվապարկը կունենանք։ Ճիշտ է, բուլ և տոր, դուք կփորեք լողավազանը, թրակ, դու կհեռացնես ժանգոտ մասերն ու կթողնես նրանք, որոնք մեզ պետք են գալու։ Ես տպիչով կստանամ պակասող տարերը, Անկի, դու դրանք կբարձես դոյի մեջ, իսկ նա տեղ կհասցնի։ Իսկ ես ձեզ իհարկե պետք չեմ։ Շատ լավ, ինձ համար մեկ է, թե դուք ինչ եք կառուցում, բայց ես վրդովված եմ նման վերաբերմունքից։ Ինչեր ես խոսում, քեզ համար նույնպես աշխատանք կա, դու կլուսանկարես վերևից, որպեսզի ես կարողանամ լավագույն ճանապարհը գծել ջրանցքի համար, տուրբոզավրեր առաջ։ Ես միայն օգնել էի ուզում։ Դո, Կատյա և Թրակ, դուք կտեղափոխեք բույսերը, որպեսզի չվնասվեն։
Բուլտոր, Անկի, դուք ջրանց կփորեք լճից մինչև ակվապարկ։ Ձեր, հետևիր, որ ջրանց կփորվի ճիշտ իմ նկարածի պես։ Լսում եմ։ Ճիշտ է, այդպես, հոյակապ է, կանք չառնեք, ձեզ ինչ եղավ։ Հասկանում ես, ջուրն ամեն դեպքում ձկների համար է, իսկ ես օդային արարած եմ։ Չէ մի օդային արարած։ Ուղղակի ավելի շատ թրջել եմ սիրում, բայց լողալն էլ վատ չէ։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Տասնհինգ, տասնվեց, տասնյոթ։ Կատյա, խաղահրապարակ չգնանք, մեկ էլ տեսար նոր ճոճանակներ բերած լինեն։ Չեմ կարծում։ Բայց այդ տղվաղուց չենք եղել, գնացինք։ Մի քիչ էլ, մի քիչ էլ, լավ է։ Դե ահա, փակե։ Սա էլ քո նոր ճոճանակները, Պետյա։ Լավ է, դատարկիր։ Սղարան, ճոճարաններ, ճոճանակներ, մենք արդեն մեծ ենք, իսկ փոքրիկները որտեղ են խաղալու։ Պետյա, մենք պետք է օգնենք նրանց։ Մի բան կմտածենք։ Փակել խաղահրապարակը ինչ որ ճանապարհ կառուցելու համար, իսկ երեխաները որտեղ են զբոսնելու։ Ահ, պետք է արագ նրանց հետ կապվել։ Ճիշտ է։ Ձեր Պետյան է։ Ինձ լավ եք լսում, ալո։ Տարօրինակ է, ես նրան սովորեցրել եմ ռացիայից օգտվել։ Տուր ես փորձեմ, Պետյա։ Տոր, Թրակ, պատասխանեք։ Իր այսօր բախտըդ չի բերում, Անկի։ Ես դեռ կախտ եմ։ Ռացիան ոչ ոք չի տեսել։ Ճյուղից էր կախված։ Ուր, Անկի, մեզ ձեր օգնությունն է պետք։ Բարի օր։ Հոսում է բուլը։ Ինձ լավ եք լսում, ընդունված է։ Բուլ, վերջապես։ Շտապ եկեք, ձեր օգնության կարիքն ունենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Այո, լուրջ խնդիր է, բայց ամեն խնդիր իր լուծում ունի։ Եկեք ամեն ինչ հողի տակ պահենք, բուլդոզերները, էքսկավատորները։ Ես մի միտք ունեմ, եկեք թունել փորենք։ Թունել? Բայց ինչպես։ Էսպես, Անկին ու Թրակը ճոճանակներն ու սղարանները կտեղափոխեն այ այստեղ, բուլն ու Տորը խրամ կփորեն։ Թրակը վերևից բետոնե ծածկեր կտեղադրի։ Իսկ վերջում Թրակն ու Անկին ամեն ինչ կդնեն տեղը։ Իսկ ես ինչ անեմ։ Դու լուսարձակներով կլուսավորես տարածքը։ Իմ լապտերը բավարար չէ։ Այդ դեպքում գործի անցնենք։ Տուրբոզավրեր, առաջ։
այսօր ուղակի հերոս ես։ Իսկ սա ինչ ենք անելու։ Ես մի միտք ունեմ։ Անկի, Տոր, Տրակ, անցանք գործի։ Հրաշալի աշխատանք է։ Կամաց։ Վերադառնալու ժամանակն է։ Անցյալ գիշեր անհայտ շինարարների բրիգադը խաղահրապարակի տակ թունել է բորել։ Բուլ, դու ես, լսիր։ Կատարված է բարձրորակ աշխատանք։ Խաղահրապարակը լիովին պահպանված է և նույնիսկ ավելի լավն է դարձել։ Շնորհակալություն մեր անծանոթ բարեկամներ։ Ուրա! Սեղմ իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Ծնցող լուր, քաղաքից ոչ հեռու անտառում, զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ Ինչի մարություն ասես կհորինեն, բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս, էլի Շիլան չես կերել։ Այստեղ չեն։ Ո՞չ են գտել։ Չէ, չէին հասցնի։ Հա, այստեղ եք, մենք էլ ձեզ էինք փնտրում, դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ են փնտրում, գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ո՞նց հեռանանք, սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա, ուղղակի կարկել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին, մենք միշտ թաքնվել ենք և կշարունակ ենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն, պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչը չես հավանում, Տրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչու՞։ Ա, ով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրանոզավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ա, հիմա բոլորը կսարսափեն։ Դե ասեք, ինչից եք ինձ պատրաստելու։ Կոտրված սարերից, մենք անտառում ենք, նայեք ձեր շուրջը, անտառն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Դե, կոտրված սարերից։
Իսկ դու ինչու չես օգնում? Օ, որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Կտիցը ստրաց է։ Մի պճացեք, հերու։ Գտան սարսափելի գազանին, անտառի բացատում էր։ Ինչ-որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Պետք է տրակին ցույց տանք, նրան դուր կգա։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս, ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են, անպայման անձրև է գալու։ Վայ, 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 սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ, ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա, այկ այծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է, կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց, դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ, գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ? Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ ուսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն է ստեղը, եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բայց որ քո ասածով չստացվի, կրակը կմոտենա քաղաքին, պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Բուլ, դուք կփորեք ջրանցքը, դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ ենքան չորացած ցախ ու գերանկա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ցախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ? Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա։ Հմ։
գերուցիամբ է փչում։ Գրակն արդեն մոտ է։ Հյուսիս արևելքում։ Որտեղ։ Տրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա, ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդե, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես, կեցես։ Դա պահովության համար է, գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր, տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ, ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու էիր չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն, պետք է հասցնել։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Արևայուկը պետք է հավասար տարածվի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել, Տրակ, ու ինձ վրա ավազից բացի ոչինչ չի տարածվում։ Փակել եմ արևը։ Տրակ, կարևի մի նայիր, մոռացել ես թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ՞։ Ոնց կսուզվեի։ Ափսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակ էլ է պետք։ Մեկ էլ տեսար ինչ որ մեկն օգնության կարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարի ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկարծ, փրկեք, փրկեք, իսկ ես, առանց խոճապի օգնությունը գալիս է։ Փրկարար, ով ինքը փրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք, մեկը սուզվելու համար, մյուսը փրկելու։ Ամեն ինչ պետք է տեղը տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կփրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտառը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդո Տրակը պատրաստում են քարերը, Դորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ Զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Իսկով գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչը ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։
Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փրշտալը խստի վարկելու են։ Ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջին նովեց ատկելու։ Ես պիտի մի քիչ մկանները ստակացնեմ։ Ես էլ։ Էյ, հերոսներիս տեսեք, սովորեք։ Իսկ դուք վախեցաք, չէ։ Հեչ էլ չվախեցանք, ճիշտ է տոր։ Ճիշտ է, Անկի, գուցե սկզբում թրակս ուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանծաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք ձեր, մեզ լավ ոգևորեցիր։ Անկի, հենց տեղ հասնենք իմաց տուր, թե չէ վախից աչքերս փակել եմ։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք հզոր տուրբոզավրեր ենք։ Ու բացեցի։ Փակ աչքերով ենքան էլ սարսափելի չէ։ Ցածի չեք, ցանկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում, հաշվեք մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք։ Ամեն ինչ նկարահանեցի, ամեն ինչ նկարահանեցի, ուղակի հիասքան չեր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնումեկին փրկել։ Ախ, ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի և ինձ համար։ Բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ… Ես ձեզ կփրկեմ, այո։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ահ, ինչ օգնականներ ունեմ, ապրեք երեխաներ։ Կարծում էի մինչև տոնավաճառը չեմ հասցնի հավաքել։ Հրաշալի բերք է, տատիկ։ Լավագույն բանջարեղենի համար գլխավոր մրցանակը քոնն է։ Դա դեռ կտեսնենք։ Այս տարի ես այնպիսի կարտոֆիլ եմ աճեցրել, որ… Ա, ձեր կարտոֆիլը լավն է, բայց մանր է։ Մանր? Իմ կարտոֆիլը։ Ձեր երկուսի կարտոֆիլն էլ լավն է, իսկ հաղթողին կորոշեն տոնավաճառի այցելուները։ Ոչ, բոլորը թաքստոց մտեք։ Աստված, իմ ինչ ուժեղ քամի է։ Սա երեկվա քամու գործն է։ Սարսափելի է։ Խնդրեմ, իսկ ես այնքան էի տանջվել, հիմա ամբողջ բերքն ինչ եմ անելու։ Ամեն ինչ կպչանա։ Տատիկ, մի վշտանա, վստահ եմ, որ տաղավարները կվերականգնեն։ Եվ ես նույնիսկ գիտեմ թե ով։ Երեք, ինչ էր կատարվում, ինչ էր կատարվում, ինչ քամի բարձրացավ, հազիվ հասցրինք թաքնվել, անտառում այնքան ծառեր են տապալվել։ Իսկ քաղաքում քամին պոկել է տոնավաճառի համար կառուցված տաղավարները։ Տատիկն այնպես էր պատրաստվում բանջարեղեն էր աճեցրել։ Բանջարեղեն, որտեղ է բանջարեղենը։ Բանջարեղենի հարցով մենք կօգնենք։ Ոմանք արդեն վաղուց պետք է սկսեին հետևել իրենց սննդակարգին։ Ավելի լավ է եկեք օգնենք վերականգնել տոնավաճառը։ Մենք պետք է ոչ միայն վերականգնենք, այլ ավելի լավը դարձնենք։ Ձեր, ասում ես քամին ծառեր է տապալել։ Օհո, մենք այս ծառերը պետք է շինանյութ դարձնենք։ Տրակ, ծառաբները մաքրիր տերևներից, տոր, սղոցիր գերանները,
Տուրբոզավրեր առաջ! Հիմա պետք է առանցին դասավորենք հաստ ու բարակ գերանները։ Հաստերից կսարքենք հենասյուներ, բարակներից ծածկեր ու տանիքներ։ Հրաշալի է, հիմա սպասենք երեկոին, մենք կմեկնենք քաղաք ու նոր տաղավարներ կկառուցենք։ Այ քեզ բան, այստեղ ոչ թե քամի, այլ իսկական փոթորիկ է եղել։ Այն էլ ինչ փոթորիկ։ Բուլ, Անկի, գերաններն այնտեղ դարսեք։ Նախ պետք է մաքրենք հրապարակը, հետո տորը հողում անցք կբացի, իսկ թրակը կամրացնի հենասյուները, դրանց վրա կտեղադրենք տանիքը պահող գերանների հետ միասին։ Տուրբոզավրեր առաջ! Բուլ, ավերված տաղավարները մի կողմ հրիր, տոր, թրակ, տեղադրենք հենասյուները, Անկի, փոխանցի շինանյութը։ Աշխատանքը բարդ է, բայց անկարելի բան չկա։ Հոյա կապե, իսկ էստեղ ավելի համաչափ, ուղահայաց։ Հրաշալի աշխատանք է, այս տաղավարներին ոչ մի քամի էլ չի սպառնա։ Ոչ էլ անձև։ Աղբի մասին մոռացակ։ Ճիշտ որ, պետք է քանդել ավերված տաղավարները, առաջին դարսել մետաղական կառուցվածքն ու կտորը, հետո դրանք կուղարկեն վերամշակման։ Դրանից էլ հեշտ բան, դո, մենք ամեն ինչ կանենք, իսկ դու երեխաներին տուն տար, ընթրիքի ժամն է։ Հետևանքները վերացված են, բոլոր տաղավարները վերականգնված են անհայտ շինարարների բրիգադի կողմից, նրանք իսկական հերոսներ են։ Անհայտ հերոսներ, բայց հեռուստացույցով մեզ ցույց չեն տա։ Մրցանակ ստանալը միշտ էլ հաճելի է։ Գլխավոր մրցանակը կիսեցին երկուսիս միջև, և դա արդարացի է։ Այո, դուք լավագույններն եք, բեջա միացրու հեռուստացույցը, հիմա լուրերի ժամն է։ Կամուց ավերված տաղավարները վերականգնեցին ռեկորդային ժամկետներում, ամառվա բարիքներ տոնավաճառը բացված է։ Հե-հեյ, հե։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերին նոր սերաները։ Պայմանավորվել էին կառավոտյան 10-ին։ Երևի քնած են մնացել։ Եվ մենք ճանապարհային անվտանգության պարապմունքներին միշտ պատրաստ։ Իսկ ես ինչ անեմ, քանի դեռ դուք պարապում եք, ես ճանապարհներով չեմ շարժվում, իմ տարերքը երկինքն է, իսկ երկնքում պարապմունքներ պետք չեն։ Այս պարապմունքները բոլորին են պետք, նույնիսկ հետիոտներին։ Իրոք, դե լավ, երբեմն ես հետիոտն եմ, հազվադեպ։ Այսօր սովորում ենք ճանապարհային նշանները, Կատյան ցույց կտա նշանը, իսկ դուք կասեք, թե այն ինչ է նշանակում։ Թույլ է տրվում երթևեկել միայն ուղիղ։ Ճիշտ է։ Հետիոտային անցում։ Այո։ Բա, դրանից էլ հեշտ բան, նշանը ցույց է տալիս այն, ինչ վրա նկարված է։ Հաջորդը ես եմ։ Առջևում մեծ ցանկապատ է։ Ճիշտ չէ, սա նշանակում է երկաթուղային գծանց ուղեփակոցով։ Մեծ բան, մի քիչ սխալվեցի, դուք պարապեք, իսկ ես մի քիչ թրչեմ,
Նշանները կուսումնասիրեմ տերոդակտիլի թրիչքի բարձրությունից։ Շատ ավելի լավ։ Կատյա, շարունակեր։ Յո, ինչ գեղեցկություն։ Այս նշանը ցույց է տալիս, որ ճանապարհ կարող են դուրս գալ։ Բադերը, ճանապարհին բադեր են։ Բադեր, բայց նկարում եղջերու է։ Թրչում էի, մեկը ճանապարհին տեսա բադին, իր բադիկներով, ես բոլորին փրկեցի, բոլորին։ Գեցես ձեր, դու իսկական հերոս ես։ Պետք է այնպես անենք, որ բադերի ու այլ վայրի կենդանիների համար անցումն անվտանգ լինի։ Մի միտք ունեմ, սա ճանապարհն է, ճամփեզրերին կտեղադրենք հենարաններ, իսկ դրանց վրա ծածկեր, դրանց կմոտեցնենք թեքություններ, դե անունը չգիտեմ։ Թեքահարթակներ, դրանք կոչվում են թեքահարթակներ, վրան էլ կարելի է հողլցնել ու խոցանել, կստացվի էկոլոգիական անցում։ Ես մեր անտառում մի քանի տապալված ծառ եմ տեսել, դրանցից հրաշալի հենարաններ կստացվեն։ Ո՜, թեքահարթակներ, ինչ գեղեցիկ խոսք է, թեքահարթակներ։ Պետք է անտառում գտնել այդ ծառերն ու մաքրել ճյուղերից։ Խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա, տուրբոզավրեր առաջ։ Ես արակ։ Ձեր, դո, հետևեք ճանապարհին, եթե ինչ-որ մեկը հայտնվի, զգուշացրեք մեզ։ Եթե ինչ-որ մեկը հայտնվի, ես գիտեմ ինչ կանեմ։ Դոր, դու հողում անցքեր կբացես։ Տրակ, դու անցքերի մեջ կտեղադրես հենարանները։ Անկի, դու տրակին կփոխանցես ծածկող կերանները։ Բուլ, դու անցումը կծածկես հողով։ Տուրբոզավրեր առաջ։ Սեր, մետ կբերենք ու էստեղ խոտ կցանենք։ Իսկ կարող եմ անցնել կամրջակի վրայով, քանի դեռ ոչ ոք չի տեսնում։ Իհարկե կարող ես։ Հրաշալի կադրեր ստացվեցին, բայց մի բան պակաս է։ Ինչ ես ուզում ասել։ Եղջերուի նկարով նշանն է պակասում, չէ՞ որ էստեղ վայրի կենդանիներ են ճանապարհն անցնելու։ Գեցեք ձեր, շատ ճիշտ է։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Հրաշալի տեսք ունես։ Ոչ, այս ծաղիկներն ինձ չեն սազում, ուզում եմ ավելի պայծառ, ավելի… Ուտելի… Գեղեցիկ… Հասկանում ես դո, շատ ծաղիկների ծաղկման շրջանն անցել է։ Ինչպես միշտ։ Անտառը շատ մեծ է, ոնց է լինի, մի բան կգտնենք։ Ձեր, Տոր, Անկի, եկեք ծաղիկներ փնտրենք դոյի համար։ Ես դեռ չեմ նախաճաշել, ոչ էլ ճաշել,
Ոչ էլ ընտրել։ Տոր, նախաճաշից առաջ զբոսնելը շատ օգտակար է։ Տես ինչ գեղեցիկ ծաղիկ է։ Է, դուր։ Օգտակար զբոսանքը վերջացավ։ Հիմա նախաճաշը։ Տոր, քեզ ինչ է ա։ Սայթաքեցի ռելսի վրա։ Ինչ ռելս, ինչ էր ես խոսում, մենք անտառում ենք։ Ռելսը դա երկաթուղին է, որտեղ ես երկաթուղի տեսել։ Երկաթուղի չեմ տեսել, բայց գիտեմ, որ կա։ Ոտքը ծառաբնի է դեմ առել, դու էլ կարծել ես, թե ռելս է։ Այստեղ ոչինչ չկա, միայն չոր տերևներ։ Ասում էի, չէ։ Չի կարող պատահել, թե կարող է։ Այն քեզ բան։ Սենսացիա, մենք 5 երկաթուղի ենք գտել, ու շոք է քարշ։ Իսկական, իսկ քշել հնարավոր է։ Ժամանակին հնարավոր էր, բայց հիմա երևի բոլորովին ժանգոտել է։ Ինչ գեղեցիկ է, եթե միայն կարողանայինք նորակել։ Դու չեմ կարծում, որ դա հնարավոր է։ Անհնարին ոչինչ չկա, շարժիչը կարելի է փոխարինել նորով։ Իսկ հետո… Իսկ հետո ռելսերը կշարենք շրջանաձև ու սեփական կարուսելը կունենանք։ Շրջանաձև ճանապարհ։ Ձեր սկանավորի տարածքը, հետո կասեմ, թե ինչ է պետք անել։ Մեկ վարկյան։ Մեզ պետք են կոճեր, ռելսեր, լուսացույց և շարժիչ։ Դրանք կտպենք տպիչով։ Բուլ, դու դրանք կտեղափոխես։ Տորն ու Անկին կհավաքեն տապալված ծառերը, որպեսզի դրանք չխանգարեն։ Թրակը նախ կտեղադրի շարժիչը, հետո ռելսերն ու կոճերը։ Իսկ ես կտեղափոխեմ բույսերը, որպեսզի չվնասվեն։ Տուրբոզավրեջ, առաջ։ Ճանապարհը պատրաստ է, հիմա պետք է կարգի բերել գնացքը։ Հրաշալի աշխատանք է, վաղը մեր գնացքը կկատարի առաջին ռեյսը։ Իսկ մեքենավարն ո՞վ է լինելու։ Մեքենավարը կլինեմ ես, ինձ գլխարկ է պետք։ Միայն թե ասեք, թե որտեղից քաշեմ ու ինչ սեղմեմ։ Ձեր մեքենավար դառնալու համար նախ պետք է սովորել։ Խոստովանեք, ով է սովորել մեքենավարի գործը։ Շնորհավորում եմ, մեր գնացքը ոչ մի տեղ չի գնում։ Մի անհանգստացեք, գնացքը կմեկնի ճիշտ ժամանակին, վաղն ամեն ինչ ինքներդ կտեսնեք։ Ժամանակին հենց այսպիսի գնացքում ես մեքենավարի օգնական էի։ Ինչ հիշողություններ կան։ Դե ինչ, գործի անցնենք, առաջ իմ օգնականներ։ Մեքենավար է եղել։ Նա ինձ պատմել է, ասում էր, որ կարոտում է իր աշխատանքը։ Ամեն ինչ նկարել եմ, երրորդ անգամն ենք դիտում։ Ինչ գեղեցիկ ծաղիկներ են։ Ստեփան Պետրովիչն իր այգում է աճեցրել ու ինձ է նվիրել։ Մենք էլ մտածեցինք, որ դրանք քեզ շատ կսազեն։ Սեղմիր, գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։
Աստված իմ, այսքան թրթուր մեզ մոտ որտեղից? Խայտարակություն, ձեր թրթուրները խժռել են իմ ամբողջ ազդվավորի է. Բայց ով ասաց, որ սրանք իմ թրթուրներն են? Որովհետև ինքներդ ասացիք, որ ձեզ մոտ են շատացել. Որ էպես է երեխաներ, գնացեք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու. Իսկ ես մի երկու ժամ կհանգստանամ։ Պատկերացնում եք, թրթուրները հսկայական են, իսկ հարևանը դուրս է թռչում ու գոռում. Հայտարակություն, հայտարակություն! Ուրեմն այգում թրթուրներ են հայտնվել, իսկ հարևանի մոտ հայտարակություն է. Պատկերացնում եք, թրթուրները… Ահա, հսկայական են, ձերն արդեն ամեն ինչ պատմեց. Նստեք, գնանք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու. Դե ես էլ կընկերակցեմ. Ուրա, գնում ենք խանութ. Ես մի միտք ունեմ. Ինչ? Արդեն հասանք, իսկ ուր է խանութը? Ինչ եք կարծում, գուցե գույնս փոխեն, Կարմիրը հիմա ոչայինն է. Հիմա ինչ, ամեն ջրափոսի առաջ պիտի կանգ առնենք. Չէ, կարծում եմ կապույտն ինձ ավելի կսասեն. Հայրիկս ասում էր, որ մեր աշխարից ոչինչ չի կարելի էստեղ բերել, դա շատ վտանգավոր է։ Ոչ մի վտանգավոր բան չկա, մեր աշխարում այս բույսը թրթուրների դեմ լավագույն միջոցն է։ Ախր սա ջրել է պետք։ Ենտեղ հսկայական… Ինչ, էլի թրթուրներ? Ենտեղ միջոցը դարպասն է կերել… Ինչ միջոց? Կերար հա… Իսկ ես կա դրա ամենա լավն է ստացվել, նայեք ինչ անկյունից է… Սա գիշատիչ բույս է, մարդկանց համար այն շատ վտանգավոր է, պետք է հողից հանել ու ետ տանել մեր աշխար… Տուրբոզավրեր, առաջ… Հրակ, դու կպահես ճյուղերը, Անկի, կերովդ կբռնես ու կիճեցնես ներքև, Դոր, կփորես արմատները.
Անհնարին ոչինչ չկա։ Երեխան վտանգի մեջ է։ Ձեր դարբույսը հետ մեր աշխար։ Մենք կնորոգենք դարպասը, քանի տատիկը չի արթնացել։